neyse. Hep işler karşısında yine bu üzerlerimiz yani Amazon'un herhalde Gel Parvesti, hayır Gel Parvesti tarafından bu üç büyük içi kararlar gibi. Şenazı Sivan, Arazan, Bayram'da, Gürtüsü Akademiyan'da bakarda zaman. Fakat havada sekin zaman şart, çirme, ays, ben yok da yapıp kardemiz yani anlamda peri olmayız bu var. Görçeriz, baktalar kıymet, konus kuneçen, ve şarkıyla anjamınak kovets, և այսօր մեզ էլ չէ նախկին ռեկտորը, ես ուրեմ մի պահ բրության, մի ռոբերության պարգենք իր հիշատակը, Նարեկ Հովշեյանի։ Շնորհակալություն։ Բայց միակը շարունակում եմ, նորերն են գալիս, նոր ղեկավարներ կգան, բայց դա այնում չի փոխում Տերնեմեզյանի ուն իմաստը։ Ուն իմաստը դա ծառայելն է Gel Parvesti, տալ նոր անուններ, նոր դեմքեր, ուսում տալ նոր տաղանդավոր մարդկանց երիտասարդներին։ Ես հասցրեց մի փոքր նայել այն ինչ այսօր ցուցադրված է, ողջունում եմ և ուրախ եմ, որ այսպեսի վերաբերվում կա դեպի առասարակ դեպի ուսանողը և վերաբերվում կա դեպի համարային պրակտիկան։ Համարային պրակտիկան շատ մեծ բան է տալիս, ինչև այս հիշում եմ, ինչպես ուսումնանից քայլելով տրանսպորտը չկար, ոտքով գնում դեպի Կազանանոց, մի քիչ էլ ենքով լուսաբանական այգի, ժամերով գնում գալիս էինք, ամբողջ օր այնտեղ ենք անցկացնում, բայց լիարժեք աշխատանք էր բարում և մինչև այսօր հավատացեք այն ինչ որ այդ բարերին, այդ օրերին, այդ օրերին ես սովորել եմ, մինչ հիմա իմ հետը և ինձ օգնում է։ Այնպես որ ամառային պրակտիկան կարծում եմ շատ կարևոր բան է։ Շնորհակալություն եմ այդ դասախոսական կազմին, ղեկավարությանը, որ այդպիսի ուշադրություն է դարձրել հենց ամառային պրակտիկային։ Գեղանկարչության բաժնի երրորդ կուրսի ուսանողուհի Հերինե Սիմոնյանին։